Անտարում ապրում են կենդանիներ, թռչուններ։ Չէ, անտարում չեմ եղել։ Եթե անտարը չլինի, այդ կենդանիներն էլ չեն ապրի։ Անտարը մեր երկրագնդի թոքերն է, այն մեզանից կլանում է ածխաթթու գազը և արտադրում թթվածինը, որով մենք շնչում ենք։ Շատերև ծառեր եմ այս պաշտպանման հիվանդություններից, որովհետև կլանում են փոշին, մթնոլորտից և արտադրում թթվածին։ Անտառների արմատները հողը պինդ են պահում, երբ որ անտառները կտրում են։ Արմատները սկսում են թուլանալ, հողը թուլանում է և սկսում է սողանք։ Հայաստանում անտառները շատ քիչ են եղել և հիմա էլ են քիչ, որպեսզի նրանք էլ ավելի չքչանան, դրա համար պետք է անտառները չոչնչացնել, այլ ծառեր տնկել։ Անտառ կնման է սպունգի, որը ներծծում է ջրերը իր մեջ և չի թողում, որ գետերը չորանան։ Սա մեզ շատ ավելի պետք է, քան թե ինչ-որ մի հատ նկար կանաչ գույներով կախած մեր պատի վրա։ Հինավուրջ ժամանակներից մարդիկ ձգտում էին բնակվել անտառին մոտ։ Այնտեղ կարելի էր գտնել անհրաժեշտ ամեն ինչ՝ սնունդ, ապաստան, հագուստ, վարելիք։ Ժամանակի ընթացքում մարդը անտառի բնակչից վերածվեց սպարողի և սկսեց ոչնչացնել իր իսկ բնակության միջավայրը։ 19-րդ դարի վերջում կատարված հայկական անտառների նյութական գնահատման առաջին գրառումների համաձայն Հայաստանի անտառները կազմում էին երկրի տարածքի 20%-ը։ 1993 թվականին անտառածածկ տարածքը կրճատվեց 11.2%։ Իսկ այժմ, անկախ փորձագետների գնահատականների համաձայն, այդ թիվը 10%-ից էլ ցածր է։ Զանգվածային ծառահատումները Հայաստանում սկսվեցին 1992-ից, էներգետիկ ճգնաժամի տարիներին։ Խոշոր բնակավայրերի մոտ գտնվող որոշ անտառներ հատվել են ամբողջությամբ։ Օրինակ, Վանաձորի անտառտնտեսությունում 22,000 հեկտարից ոչնչացվել է 10,000-ը, ընդ որում 3,000 հեկտար հատվել է Վանաձորի մերձակա լանջերին, ինչը մշտական սողանքների պատճառ է դարձել։ 1995 թվականի գարնանը տեղի ունեցած դեպքն է, հողասակն է, որ տեղի ունեցավ մեր քաղաքի հուշարձանից վեր գտնվող անտառ տեղամասում, մոտ կես հեկտարի չափ հող էր իջել, ու այդ գործընթացը բեկոր առ բեկոր յուրաքանչյուր տարի տեղի է ունենում։ Նման տխուր ճակատագիր ունեցավ նաև Նորքի անտառը, որը պաշտպանում էր մեր մայրաքաղաքը փոշու մրրիկներից։ Անտառածածկ տարածքի 122 հեկտարի ոչնչացման հետևանքով Երևանը հայտնվեց էկոլոգիական ճգնաժամի մեջ։ Եվս մեկ թեշկետ է Սևանի ավազանը, որտեղ հողի էրոզիայի և խիստ կլիմայի մեղմացման նպատակով 20-րդ դարի կեսերին իրականացվում էին անտառատնկումներ։ 90-ականների խստաշունչ ձմեռների ընթացքում 13,000 հեկտար անտառից ոչնչացվեց ամբողջությամբ 3,100 հեկտարը, իսկ 2,400 հեկտարը խիստ վնասվել է։ Թեև էներգետիկ ճգնաժամը 1996-ին ավարտվեց, սակայն զանգվածային անտառահատումները չդադարեցին, դրանք ուղղակի փոխեցին իրենց բնույթը։ Ինը ինչքան կտրելու էր, կտրել իմ պրծել։ Իլ հեմ ինձ ծարկա, որ ինչ կտրել։ Այդ երբ են կտրել շատը։ Անցյալ տարի, անցյալ տարի, դրանից առաջ բրիգադա եկել էին, տաները դրել էին, բիլնիքերը դրել էին, կտրում էին տանը։ Հայտն ամենաէժան, իսկ հաճախ նաև ձրի վառելանյութ է։ Ուստի
Այսօր եւս հատված անտարի շուրջ 70%-ը օգտագործվում է որպես վարելափայտ տեղաբնակների կողմից։ Անտարահատումների իսկական ծավալը գնահատվել է միայն 2003 թվականին համաշխարհային բանկի փորձագետների կողմից։ Ըստ այդմ, այն կազմում էր 1 միլիոն խորանարդ մետր։ Հիմնականում այդ հատումները անօրինական են, քանի որ տարեկան հատատեղային ֆոնդը չի գերազանցում 60-ից 70 հազար խորանարդ մետրը։ Դժվար է մեղադրել մարդկանց, որոնք սոսկ մեկ խնդիր ունեին՝ գոյատևել։ Սակայն անտարի հատման ու վաճառքի շահավետ բիզնեսով զբաղվում է ոչ թե կարիքավոր բնակչությունը, այլ օլիգարխներ, որոնց դիմակայելը չափազանց դժվար է, իսկ երբեմն վտանգավոր։ Ես անտար օգտագործման մեջ, ասենք, օլիգարխներ, այսպես փաստացի չեմ տեսել, կան կազմակերպություններ, որոնք սահմանված կարգով, պայմանագրերով, ուրեմն անտար օգտագործում են իրականացնում, պայմանագիր կապելով հայանտարի հետ, մարդիկ, ուրեմն մրցույթով շահել են որոշակի տարածք, այնտեղից հանել են, ուրեմն փայտանյութը, որը շինափայտ եւ մնացած, ասենք, վառելափայտով, ասենք, կոնկրետ օլիգարխների հետ այսպես դեմարդեմ մենք երբևիցե, ասենք, չենք հանդիպել։ The situation is very different from what it was in the early 90s with the energy crisis. There's still a need-based cutting where people can't afford other fuels besides wood. But what's happened is it's moved from need to greed. The greed of a few are taking truckloads of wood out of the forests and even keeping local villagers from entering the forest to take branches and fallen trees. Ապուրինի հատումների մեծ մասի դեպքում անխափան գործում է իրեն արդարացրած մեխանիզմը։ Հատումների պայմանագիրը ծառայում է սոսկ որպես միջոց, փայտը ճանապարհներով տեղափոխելու համար, այսինքն այնտեղով, որտեղ հսկողությունն իրականացվում է ոստիկանության և բնապահպանական պետական տեսչության կողմից։ Անտարից, ասենք թե, կտրվեց։ Կարող է լինի և անտարի աշխատող խառը, և հիմնականում տենց էլ լինում է, որ անտարի աշխատող, բայց նաև բնակչություն, ասենք, գնեցին փայտը կամ տեղափոխեցին ինչ-որ մի տեղ, եկավ բարձեց մեքենան, օրինական փաստաթուղթը վերցրեց, ճանապարհին անցավ բոլոր արգելքները, եկավ քաղաքում, հանգիստ վաճառեց այդ փայտը, ոչ մեկը չհարցրեց։ Ես ոնց անցավ, երկրորդ օրը, այդ նույն փաստաթղթով հնարավոր է, որ երկրորդ անգամ վերցնի և էլի տեղափոխի։ Այսինքն, հիմնական մեխանիզմներից մեկը դա է, որ կրկնակի օգտագործեն փաստաթուղթը։ From our observations working in villages, wood is taken illegally at night, and there is illegal payment for the wood. It's a very difficult system to monitor, and there does not seem to be any actual monitoring for the loopholes that exist, for the places where off the records, illegal acts are happening. Կաղնին արքայական ծառը, որն ուժ է հավաքում աստիճանաբար։ Մատխաշկաղնիները հասակ են առնում առաջին 80 տարիների ընթացքում։ Մնացած ողջ կյանքը, որը շարունակվում է հարյուրավոր տարիներ, նրանք միայն հաստատում են իրենց բունը։ Գուցե դրանով է պայմանավորված, որ կաղնու պուրակները թեպետ ստվերաշատ են, սակայն մռայլ չեն, այլ արևով ներթափանցված, կենդանիներով և թռչուններով տնավորված։ Կաղնու բնապայտը թեթև է ու ամուր, այն կարող է օգտագործվել նույնիսկ կամուրջների և նավերի շինարարության համար, իսկ փայտավաճառների համար կաղնին զուտ շահույթի աղբյուր է։ Որպես շահույթի աղբյուր են նրանք ընկալում յուրաքանչյուր ծառը, հաշվարկելով, թե ինչքան գումար կմտնի իրենց գրպանը դրա վաճառքից։ Եթե ծեր կամ հիվանդ ծառերը կարող են օգտագործվել որպես վառելանյութ,
ապա արդյունաբերական պայտանյութի համար պահանջվում են որակյալ ծառեր։ Գերշահույթներ են գոյանում կաղնու, ընկուզենու, հացենու, բոխու, վայրի տանձենու և այլ արժեքավոր ծառատեսակների հաշվին։ Դրանք մաքսատներով անցնկացվում Ֆրանսիա, Իտալիա, Իսպանիա, Արաբական Էմիրություններ, Գերմանիա, Իրան, Թուրքիա։ Դրանցից արտադրվում են կոնյակի և գինու տակառներ, մանրատախտակ, կահույք։ 2004-2005 թվականներին պաշտոնական տվյալներով պայտամշակման արդյունաբերության արտադրանքի ծավալը կազմել է մոտ 2 միլիարդ դրամ կամ շուրջ $500,000. Իսկ թե ինչպիսին են իրական թվերը, կարելի է միայն կռահել։ Ընկերսի հետ կապված այս վերջի տարիները, որ ինչ-որ Մերսեդեսի համար կիլոգրամով փայտ են բանանում, նույնիսկ հանում են, ասենք, մասնավորի տարածքից, թուղթ են հանում, որ հիվանդ է եղել, չգիտեմ ինչ է եղել, գյուղապետը թուղթ է տալիս, որ այդ ծառը Իրանն է, հետո մի ուրիշ տեղից թուղթ են տալի, որ այս ծառը հիվանդ է, ընկյուզի հիվանդը որն է, ընկյուզը 400-500-600 տարի ապրում, ինչ հիվանդ, ինչ բան, իսկ ամենամեծ պրոցեսներից մեկն է, մենք կիլոգրամով ծախում ենք ընկյուզը, փայտը, չիմանալով, որ մենք ընկյուզի գենետիկական մեծ հարստություն ունենք։ Wood is also being cut, and healthy wood, good wood, is being cut for export. Wood that is being cut illegally, we have statistics from the government on the export, and from 1999 to 2001, the amount of wood exported doubled. From 1999 to 2003, the amount of wood exported was 10 times more than it had been just 4 years previously. This is a very serious situation. Մատչելի հատվածներում անտառն արդեն հատված է։ Անձեռն մխելի են մնացել միայն այն մասերը, որտեղից անտառափայտը դժվար է դուրս բերել։ Ահա կայուն անտառ օգտագործման օրինակ է Սևքարի անտառ տնտեսությունը, որտեղ կատարվում են միայն սանիտարական կամ խրանքի հատումներ։ Անտառագետները հավաստիացնում են, որ Սևքարում իրավիճակը վերահսկվում է։ Միայն վերջերս Ապուրենի անտառահատումների վերաբերյալ երկու գործ է ուղարկվել դատախազություն։ Ըստ Սևքարի անտառտնտեսության գլխավոր անտառապահ Մուշեխ Մադաթյանի, պատճառն այն է, որ իրենք պարզապես գործարքի մեջ չեն մտնում, իսկ անտառն էլ դժվարամատչելի վայրում է։ Թեքլանջերով բեռնատար մեքենաները անտառահատման տարածք են մտնում շղթաների օգնությամբ, իսկ անձրևների ժամանակ ճանապարհը ընդհանրապես անանցանելի է դառնում։ Այստեղ տարածքները շատ անանցանելի է եղել, ու ասնամնում անտառապահները, այստեղի աշխատողները և պոստում ենք այն է լիսլել կարիվ ժամանակ, և անտառն են պահել իսեղել։ Եվ իրանք իրանց հրացաները բանով կրոգլասուտիչնի աշխատել են, թե անտառապոստերում, թե այդ տարածքն կապված դրանից հետ, և անտառը ցույլ չեն տվել, ինչ որ անօրինական հատումներ կատարվի։ Տերիտորիաները շատ հեռու են, բնակավայրերից տերիտորիա կա մինչև 25 կիլոմետր հեռավորության վրա, ուղի ճանապարհներով մինչև 30 կիլոմետր սարերում պահպանվում ենք, որտեղ չի իհարկե պրոբլեմներ ա, որ գնան դեղ, անտառապահ գնում են դի 4-5 շաբաթով մնում, գալիս նորից գնում, բայց որ ձի ունենա, ինչ որ տրանսպորտ ունենա, ինչ որ զենք ունենա, պահպանությունն էլ ավելի կուժանա։ Մասնագետները լավատեսորեն չեն տրամադրված։ Նրանք պնդում են, որ նույնիսկ եթե հատումները դադարեցվեն, ապա Հայաստանի անտառները բնական եղանակով չեն կարողանա վերականգնվել։ Դրանք կարելի է փրկել միայն հատուկ վերականգնողական ծրագրի արկայության դեպքում, խիստ վերահսկողության պայմաններում։ Պետական կառույցների կողմից իրականացվող հսկողությունը արդյունավետ չէ, այլապես ինչով կարելի է բացատրել, որ պետական բնապահպանական տեսչության ակտերի համաձայն 2005 թվականին աբորինաբար հատվել է ընդամենը 9018 ծառ, 8130 խորանարդ մետր ծավալով, այսինքն 15-ից 20 անգամ ավելի քիչ, քան իրականում։ Անտառը փրկում են մարդիկ, ովքեր ապրում են անտառի կողքին
եւ պահպանում այն։ Հասարակության էկոլոգիական ակտիվության դրսևորումներից մեկը եղավ 2005 թվականի հուլիսին Լորե Ակոմբի բնապահպանների ելույթը, որոնց հաջողվեց կասեցնել Ստեփանավանին մերձակա Գյուլագարակ գյուղի անտառում իրականացվող ապօրինի զանգվածային ծառահատումները։ Անտառագողերը հատել էին 300 ծառ և 3,534,000 դրամի վնաս հասցրել։ Բնապահպանները օգնության համար դիմեցին մամուլին։ Մի քանի օր անընդմեջ Գյուլագարակից ռեպորտաժներ էին տրվում։ Չարձագանքելն անհնար էր։ Եվ ահա անտառագողության փաստի արդիվ հարուցվեց քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 315 հոդվածով։ Stopping illegal cutting is not an easy task, but if there's enough pressure, I believe this can change. There are a few solutions. Certainly the biggest is there needs to be the political will to stop the oligarchs and other people who are greedily cutting the forest and even exporting it to other countries. So first, public awareness has to be raised so that the citizenry, the population, is aware. Environmental education is an extremely useful and potent way to arouse the public opinion. In addition, of course, reforestation is a very important goal for today to replace wood that's been cut. But if wood continues to be cut, the amount of reforestation can't keep up with that wood that's being cut. We need to have restructuring within the forestry sector, and there needs to be independent monitoring of the illegal logging. We in this generation must preserve this for the future generations that are coming. Անապատացման դեմ ազգային ծրագրի տվյալներով արդեն այսօր Հայաստանի տարածքի 80% ենթարկվում է անապատացման։ Ինչ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ այս գործընթացը։ Եթե երկրի անապատացման տեմպերը չնվազեն, ապա ընդամենը 10 տարի հետո 10-30%-ով կնվազի հողի խոնավությունը, մոտ 20%-ով կկրճատվեն արոտավայրերը, շուրջ 30%-ով կպակասի գյուղատնտեսական կենդանիների գլխաքանակը, 10%-ով կկրճատվեն պտուղ բանջարեղենի արտադրության ծավալները։ Անապատ։ Այսպիսով, Հայաստանը կդառնա անապատ։ Բայց ոչ թե դասական անապատային էկոհամակարգ, այլ անապատ, որն ստեղծել է մարդն ինքը, այսինքն մի միջավայր, որն ապրելու համար պիտանի չէ։